Այսօր FTNFT Phygital Space-ում Պարոնյան 16 կոտորակ 2 հասցեում տեղի է ունենում բացառիկ իրադարձություն։ Հայ ժամանակակից հեղինակներ Ավետ Բարսեղյանը եւ Արամ Ավետիսը ներկայացնելու են առաջին NFT գրական տողերը։ Գրքի տոնի կապակցությամբ FTNFT Phygital Space-ում հատուկ հյուրեր էին հատուկ զրույցի նպատակով։ Երեկոն գրական էր ու յուրօրինակ։ Գրողներ Ավետ Բարսեղյանը եւ Արամ Ավետիսը հետաքրքիր, բազմաբովանդակ ու շատ անկեղծ քննարկում ունեցան ժամանակակից գրականության դերը ժամանակակից տեխնոլոգիական աշխարհում թեմայով։ Այս միջոցառումը իրականացնելուց մեր նպատակը այն էր, որպեսզի մենք հայ հասարակությանը ավելի մոտ բերենք հայ ժամանակակից գրականությանը։ Միջոցառումը լի էր անկեղծ էմոցիաներով, ազնիվ խոստովանություններով ու պոեզիայով։ Ավետն ու Արամը խոսեցին իրենց ստեղծագործական ընթացքի, ժամանակակից գրականության, արհեստական բանականության ազդեցության, մերօրյա ստեղծագործողների, արվեստի ու գրականության մասին։ Նրանք համակարծիք էին, ստեղծագործող մարդուն պետք է գնահատել ու ընկալել հենց իր ապրած ժամանակաշրջանում։ Դասականը պետք է հարգել, բայց ամեն հաջորդ սերունդ ավելի ուժեղ է։ Ավետը խոստովանեց, հրաշալի է, որ պոեզիան և գրականությունը քայլում են ժամանակին համընթաց։ NFT-ն, phygital ոլորտը դա միանշանակ այսօրվա հրամայականն է ու այսօրվա դաշտի ու այսօրվա ժամանակի վեկտորն է, ապա գիրքը մենակ տարբերակ չի այսօրվա օրով, այսինքն պոեզիան պետք է խոսի 21-րդ դարի լեզվով, այսօրվա լեզվով ու լավագույն առիթը թե իմ, թե Արամի համար այսօր ունենալ այս սրահում, սրահ, որը շատ մասնագիտացված է ու բացառիկ է նրանով, որ այստեղ գնողը կարող է թե տեսնել, թե ձեռք բերել, թե ֆիզիկականը, թե digital տարբերակը տվյալ արտ օբյեկտի ու գիրը դառնալու է արտ օբյեկտ։ Երեկոն առանձնահատուկ էր։ Հարց ու պատասխանին հաջորդեց հայկական առաջին NFT գրական տողերի ստեղծումը։ Եվ Ավետը, և Արամը տեղում անմիջապես ներկաների առաջ ստեղծագործեցին, գրի առնելով այդ պահին հոգուց բխած տողերը։ Դրանք շրջանակի մեջ դրվեցին և իրենց բացառիկ տեղը գտան հայկական առաջին NFT սրահում։ Թե վերցնենք, որ դա առաջին անգամ է ու այդ առաջին անգամը մեջ ես էլ եմ մտնում, այդ առումով իհարկե որպես փորձառական բան, էքսպերիմենտ, իհարկե ես միշտ կողմ եմ էքսպերիմենտներին։ Իմ համար և օտար է, և հոգեհարազատ միաժամանակ այդ ամեն ինչը, էլի, բայց կարևոր։ Հայկական առաջին NFT գրական տողերն արդեն իրականություն են։ Դրանք հնարավոր է ձեռք բերել 800 000 և 200 000 դրամով, այցելելով Պարոնյան 16 կոտորակ 2 հասցեում գտնվող FT NFT Phygital Space։